Հարգելի դատարան, ձեր թույլտվությամբ կարող է նաև մենաբովանդական թույլտան Ռուբեն Հակոբյանը։ Քանի որ նախորդ միջնորդությունը ներկայացվել էր հունիսի 11-ին, որոշակի լրացված տարբերակով ես կներկայացնեմ այդ միջնորդությունը։ Շատ բարի, մի կազմակերպական հարց միջնորդության օրինակը պարոն Մարտիրոսյան ձեզ տրամադրվել էր, չէ՞։ Հիմնականում նույնաբովանդակ է, քիչ տարբերություն կա։ Խնդրեմ միջնորդությունը ներկայացնելիս նաև ներկայացնել մարզականները, թե նախորդ միջնորդությունից ինչով է տարբերվում։ Միջնորդություն գույքը կալանքից ազատելու մասին։ Հարգելի դատարան, ձեր վարույթում է գտնվում սույն քրեական գործը ըստ ակնհայտ անիմն մեղադրանքի Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Ազատի Սարգսյանի Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 38-179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով։ Տվյալ գործը Երևան քաղաքի առաջացյալի դատարանի այս կազմը վարույթ է ընդունել 2020 թվականի փետրվարի 1-ին և 2020 թվականի փետրվարի 17-ի որոշմամբ նշանակվել է դատական քննության։ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 293-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն դատական քննություն նշանակելու մասին որոշման մեջ պետք է բովանդակվեն որոշում պատճառված վնասի ապահովման միջոցները վերացնելու, փոխելու կամ ընտրելու մասին։ Մինչդեռ դատարանի դատական քննություն նշանակելու մասին 2020 թվականի փետրվարի 17-ի որոշմամբ որևէ անդրադարձ չկա քրեական հետապնդման մարմնի, տվյալ գործով ամբաստանյալների կարգավիճակում գտնվող անձանց գույքի վրա կալանք դնելու որոշումների վերաբերյալ։ Նույնիսկ ընդհանրական ձևակերպումներ չկան։ Պաշտպանության կողմին հասկանալի չէ քննիչի կիրառած մեր կողմից վիճարկվող հիշյալ դատավարական հարկադրանքի միջոցների վերաբերյալ դատարանի դիրքորոշումը։ Արդյունքում ստեղծվել է մի իրավիճակ, երբ մինչ դատական քրեական վարույթի ընթացքում գույքի վրա դրված կալանքը դատական քննության ընթացքում մնացել է անփոփոխ, թեև դատարանը այդ մասին որոշում չի կայացրել։ Նշված իրավական հարցի վերաբերյալ կողմի հիմնավորված դատական որոշում ստանալու իրավունքը ապահովելու արդարացի դատական ակտ կայացնելու համար դատարանը պետք է հաշվի առնի հետևյալը։ Հարգելի դատարան, նախորդ միջնորդության մեջ այս դատական քննության նշանակելու որոշման մասին անդրադարձ չկար, հիմնական տարբերությունը դրանում էր։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության հատուկ քննչական ծառայության վարույթում 2019 թվականի դեկտեմբերի 4-ին Սերժ Սարգսյանը կասկածյալի իրավունքների պարզաբանմամբ վկայի հարցաքննությունից և առերեսումից հետո քրեական օրենսգրքի վկայակոչված հոդվածով ներգրավել է որպես մեղադրյալ և նրան մեղադրանք է առաջադրվել։ Վկայի հարցաքննության արձանագրության եզրափակիչ մասում պաշտպաներ Հակոբյանի և Մակինյանի կողմից ներկայացվել է միջնորդություն, տրամադրել բոլոր այն դատավարական փաստաթղթերի պատճենները, որոնք քրեական դատավարության տվյալ փուլում Սերժ Սարգսյանը ծանոթանալու և ստանալու իրավունք ունի։ Միջնորդության լուծումը առանց որևէ հիմնավորման հետաձգվել է։ 2019 թվականի դեկտեմբերի 9-ին քննիչին ներկայացվել է պաշտպանության իրավունքի խախտումները վերացնելու, դատավարական փաստաթղթերին ծանոթացնելու և դրանց պատճենները տրամադրելու մասին միջնորդություն, որի պահանջներից մեկը հանդիսացել է տրամադրել բոլոր այն որոշումների պատճենները, որոնք մեղադրյալի կարգավիճակում գտնվող անձը այդ փուլում ստանալու իրավունք ունի։ Դեկտեմբերի 13-ին 2019 թվականի և 20-ին ստացվել են քննիչի գրությունն ու միջնորդությունը քննության առնելու մասին որոշում, որոնցով պաշտպանության կողմին չի տրամադրվել պահանջվող տրամադրման ենթակա որոշումների պատճենները, որոնց թվին է դասվում գույքի վրա կալանք դնելու մասին որոշումը։ 2019 թվականի դեկտեմբերի 18-ի երեկոյան էլեկտրոնային մամուլից տեղեկացել ենք, որ քննիչի կողմից Սարգսյանի, Բեգլարյանի գույքի վրա կալանք է դրվել։ Դրանից մեկ օր անց պաշտպան Մակինյանը միջնորդություն է ներկայացրել նախաքննական մարմին, տրամադրել Սերժ Սարգսյանի գույքի վրա կալանք դնելու մասին որոշման օրինակը և ծանոթացնել գործով հավաքված այն ապացույցներին, որոնք հիմք են տալիս ենթադրելու, որ Սարգսյանը կարող է թաքցնել, փչացնել կամ սպառել բռնագրավման ենթակա գույքը։ Արդեն 2019 թվականի դեկտեմբերի 16-ին ստացվել է քննիչի
Միջնորդությունը մասնակի մերժելու մասին որոշումը, որով պաշտպանի նույնաբովանդակ երրորդ միջնորդությունը մասնակի մերժվել է, տրամադրվել է մեղադրյալի գույքի վրա կալանք դնելու մասին 2019 թվականի դեկտեմբերի 5-ով թվագրված որոշման օրինակը, որը այդքան ժամանակ գաղտնի էր պահվում պաշտպանության կողմից։ Քննիչի որոշման պատճառաբանական չակերտներում մասը հետևյալն է, մեջբերում եմ կատարում։ Ինչպես վերը նշվեց, Սերժ Սարգսյանը սույն գործով ներգրավել է որպես մեղադրյալ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 38-179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով նախատեսված պետությունից առանձնապես խոշոր չափերով դրամի հափշտակության կատարումը կազմակերպելու համար նշված հոդվածի 3-րդ մասի առաջին կետով որպես լրացուցիչ պատժատեսակ նախատեսվում է գույքի բռնագրավումը։ Սերժ Սարգսյանի անձը, որ նա ՀՀ պետական տարբեր մարմիններում նախկինում զբաղեցրել է բարձրաստիճան պաշտոններ, ինչպես նաև դրանից բխող նրա կենսափորձը եւ ունեցած կապերը հիմք են տալիս ենթադրելու, որ իրեն վերագրվող արարքի բնույթից եւ վտանգարության աստիճանից ելնելով նա կարող է անձամբ կապ միջնորդավորված եղանակով թաքցնել, օտարել կամ սպառել սեփականության իրավունքով իրեն պատկանող գույքը։ Նկատի ունենալով, որ անհրաժեշտ է ապահովել ենթադրաբար կատարված հանցագործությամբ պատճառված վնասի հատուցումը եւ գույքի հնարավոր բռնագրավումը, ուստի ելնելով վերոգրալից եւ ղեկավարվելով համապատասխան հոդվածներով մեջբերման ավարտ, քննիչը եզրափակիչ մասով որոշել է սույն քրեական գործով կալանք դնել Սերժ Սարգսյանի 489.160.310 դրամի սահմանաչափով շարժական եւ անշարժ գույքի վրա եւ ֆինանսական միջոցների վրա, բաժնեմասերի, արժեթղթերի եւ ակտիվների վրա։ Որոշումը կատարման համար ուղարկվել է համապատասխան հասցեատերերին։ Պաշտպանության կողմը քննիչի որոշումը բողոքարկել է գլխավոր դատախազին, գործով մեղադրող դատախազ Արսեն Մարտիրոսյանը 2020 թվականի հունվարի 8-ի որոշմամբ այն մերժել է։ Դատախազի որոշումը բողոքարկվել է Արաչիացյանի դատարան, դատարանը նախագահությամբ դատավոր Կարեն Ֆարխոյանի 2020 թվականի մայիսի 20-ի համապատասխան դատական ակտով մերժել է պաշտպանի բողոքը։ Ստորադաս դատարանի որոշման դեմ ներկայացված վերաքննիչ բողոքը վերաքննիչ քրեական դատարանի 2020 թվականի դեկտեմբերի 7-ի որոշմամբ մերժվել է։ Սույն թվականի փետրվարի 8-ին ներկայացվել է վճռաբեկ բողոք, որի վերաբերյալ դեռևս որոշում չկա։ Նախորդ միջնորդության համեմատությամբ այս դատավարական նախապատմության այս հատվածը նույնպես չկա, որտեղ դրանից հետո է որոշ գործողություններ կատարվել։ 2019 թվականի դեկտեմբերի 13-ին քննիչը վերացրել է քրեական գործով մեղադրյալներից Բարսեղ Բեգլարյանի եւ նրան պատկանող Ֆլեշ ՍՊ ընկերության անվամբ հաշվառված շարժական եւ անշարժ գույքերի վրա 2019 թվականի դեկտեմբերի 5-ի որոշմամբ կիրառված կալանքը բացառությամբ Բարսեղ Բեգլարյանի անվամբ բացված հաշվեհամարում առկա 489.160.310 դրամի վրա կիրառված կալանքից, այսինքն ամբողջ ենթադրաբար վնասի չափով կալանքը այս պահին կիրառված է։ Սա դատավարական նախապատմություններ, միջնորդությունը բավարարելու իրավական եւ փաստական հիմնավորումները։ Գույքի վրա կալանք դնելու մասին քննիչի որոշումը ոչ իրավաչափ է, ակնհայտ չհիմնավորված եւ չպատճառաբանված։ Գույքի վրա կալանք դնելիս խախտվել են տվյալ դատավարական հարկադրանքի միջոցի կիրառումը կանոնակարգող, քրեական դատավարության օրենսգրքի բազմաթիվ հոդվածներ, վճռաբեկ դատարանի տվյալ իրավական հարցին վերաբերող նախադեպային որոշումների պահանջները, խախտվել են ընթացակարգային երաշխիքները, գույքի վրա կալանք դնելու պայմանները եւ հիմքերը նույնականացվել են։ Այդ ոչ իրավաչափ գործողություններով Սերժ Սարգսյանի համար առաջ են եկել մի շարք սահմանափակումներ, կապված սեփականության տնօրինման, տիրապետման եւ օգտագործման սահմանադրական իրավունքի հետ։ Ուստի կալանադրված գույքը ենթակա է ազատման։
Քրեական հետապնդման մարմինները գույքի վրա կալանք դնելու համար բավարար են համարել օրենսդրությամբ սահմանված պայմանները, այն է, քրեական գործում մեղադրյալ դատավարական կարգավիճակի առկայությունը, վերագրվող արարքի բնույթն ու վտանգավորության աստիճանը, նախատեսված պատժաչափը եւ պատժատեսակը, իսկ դատավարական հարկադրանքի կիրառման օրենքով սահմանված հիմքերը այնքանով, որքանով որոշումներում առհասարակ չեն վկայակոչվել եւ չեն կոնկրետացվել, ուստի չեն կարևորվել։ Մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանության մասին Եվրոպական կոնվենցիայի համար 1 արձանագրության առաջին հոդվածի համաձայն յուրաքանչյուր ֆիզիկական կամ իրավաբանական անձ ունի իր գույքից անարգել օգտվելու իրավունք։ Ոչ ոքի չի կարելի զրկել նրա գույքից բացառությամբ իշահ հանրության եւ այն պայմաններով, որոնք նախատեսված են օրենքով եւ միջազգային իրավունքի ընդհանուր սկզբունքներով։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի նախադեպային իրավունքի համաձայն հիշյալ արձանագրության առաջին հոդվածում սահմանված 3 առանցին կանոններից բխում է, որ անհրաժեշտ է բարենպաստ հավասարակշռություն ստեղծել հանրության շահից բխող պահանջմունքների եւ անհատի իրավունքների միջև։ Նման բարենպաստ հավասարակշռությանը հնարավոր չէ հասնել այն դեպքերում, երբ գույքի սեփականատերը ստիպված է անհատական եւ չափազանց մեծ անհարմարություններ կրել։ Պետք է հաշվի առնել սեփականության իրավունքով իրեն պատկանող գույքից օգտվելու սահմանափակմամբ անձի վրա չափազանց ծանր բեռ դնելու ռիսկը եւ հետեւաբար պետք է ապահովել համապատասխան դատավարական երաշխիքներ համոզվելու համար, որ անձի սեփականության իրավունքի վրա առկա ազդեցությունը կամայական կամ ոչ կանխատեսելի չէ։ Վկայակոչել եմ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 10-րդ հոդվածը, 60-րդ հոդվածի առաջին մասը, վերջինիս համաձայն յուրաքանչյուր ոք ունի օրինական հիմքերով ձեռք բերված սեփականությունը իր հայեցողությամբ տիրապետելու, օգտագործելու եւ տնօրինելու իրավունք։ Նույն հոդվածի 3-րդ մասում նշված է, որ սեփականությունը կարող է սահմանափակվել միայն օրենքով հանրության շահերի կամ այլոց իրավունքների եւ ազատությունների պաշտպանության նպատակով։ Ամփոփելով շարադրված կոնվենցիոն եւ սահմանադրական դրույթները, կարելի է փաստել, որ գույքի տիրապետման, տնօրինման եւ օգտագործման սեփականատիրոջ իրավազորությունները մեծ կարեւորության իրավական արժեքներ են, որոնք ունեն սահմանադրական բնույթ։ Դրանց սահմանափակման համար անհրաժեշտ է, որ հակակշիռ իրավական շահն ունենա բացառիկ նշանակություն։ Հետևաբար վարույթ իրականացնող մարմինը ընդհանուր շահի եւ անհատի իր գույքից անարգել օգտվելու իրավունքի պաշտպանության պահանջների միջև պարտավոր է ապահովել արդարացի հավասարակշռություն։ Սեփականության իրավունքի սահմանափակման տարատեսակ է հանդիսանում գույքի վրա կալանք դնելու քրեադատավարական ինստիտուտը, որի օրենսդրական կարգավորումները տրված են քրեական դատավարության օրենսգրքի 32-րդ գլխում։ Դատավարության ցանկացած հարկադրանքի միջոց կիրառելիս դրա իրավասություն ունեցող պաշտոնատար անձը պարտավոր է հիմք ընդունել եւ ղեկավարվել նաեւ քրեական դատավարության օրենսգրքի հետեւյալ սկզբունք նորմերով, հոդված 2-րդ, քրեական դատավարության օրենսդրության խնդիրները, մաս 2-րդ։ Քրեական դատավարություն իրականացնող մարմինները պարտավոր են ձեռնարկել բոլոր միջոցառումները, որպեսզի իրենց գործունեության արդյունքում ոչ ոք անօրինական կամ առանց անհրաժեշտության չենթարկվի դատավարական հարկադրանքի միջոցների, իրավունքների եւ ազատությունների այլ սահմանափակման։ Հոդված 7-րդ, օրինականությունը, մաս 2-րդ։ Ոչ ոք չի կարող քրեական գործով ձերբակալվել, խուզարկվել, ենթարկվել բերման եւ դատավարական հարկադրանքի այլ միջոցների, ինչպես նաեւ իրավունքների ու ազատությունների այլ սահմանափակումների այլ կերպ, քան օրենքով սահմանված հիմքերով եւ կարգով։ Եվ հոդված 9-րդ անձի իրավունքները, ազատությունները եւ արժանապատվությունը հարգելը, մաս 2-րդ։ Դատավարական հարկադրանքի միջոցներ կիրառվում են միայն այն դեպքում, երբ այդպիսի որոշման անհրաժեշտությունը հիմնավորված է պատշաճ իրավական ընթացակարգով։ Հիմա անդրադառնանք գույքի վրա կալանք դնելու հիմքերին։ Քրեական դատավարության օրենսգրքի 233-րդ հոդվածի առաջին մասում սահմանված են գույքի վրա կալանք դնելու իրավական հիմքերը, այն է, մեջբերում։ Գույքի վրա կալանք դնելը քրեական վարույթ իրականացնող մարմինների
կողմից կարող է կիրառվել միայն այն դեպքում, երբ գործով հավաքված ապացույցները բավարար հիմք են տալի ենթադրելու, որ կասկածյալը կամ մեղադրյալը կամ այն անձը, որի մոտ գտնվում է գույքը, կարող է թաքցնել, փչացնել կամ սպառել բռնագրավման ենթակա գույքը։ Հիշյալ իրավական նորմից ակնհայտ է, որ տվյալ դատավարական հարկադրանքի միջոցը կարող է կիրառվել միայն, այսինքն բացառապես այն դեպքում, երբ քրեական գործով հավաքվել են ապացույցներ, որոնք բավարար հիմք են տալիս ենթադրելու, որ մեղադրյալը կամ այն անձը, ում մոտ գտնվում է գույքը, կարող է թաքցնել, փչացնել կամ սպառել բռնագրավման ենթակա գույքը։ Ինչպես տեսնում ենք, գույքի վրա կալանք դնելու հիմքերի առկայությունը հաստատելու համար օրենսդիրը օգտագործել է ոչ թե քրեական գործով ձեռք բերված նյութերի եզրույթը, ինչպես օրինակ խափանման միջոցներ կիրառելու հիմքերի պարագայում, քրեական դատավարության օրենսգրքի 135 հոդվածի առաջին մաս, այլ օգտագործել է քրեական գործով հավաքվել են ապացույցներ եզրույթը, ինչից հետևում է, որ գույքի վրա կալանք դնելը ապացուցողական գործունեություն է։ Քրեական դատավարության օրենսգրքի 124-րդ հոդվածում տրված է ապացուցման սահմանումը։ Նույն օրենսգրքի 125-րդ հոդվածում ապացույցներ հավաքելու գործունեության տարերից բնորոշումն է տրված։ Ընդ որում, օրենսդիրը այդ նշված հոդվածներում օգտագործել է ոչ թե եզակի, այլ հոգնակի թիվ, ոչ թե հավաքված ապացույց, այլ ապացույցներ տերմին։ Հետևաբար, գույքի վրա կալանք դնելու հիմքերի առկայության մասին ենթադրության համար քրեական գործում պետք է առկա լինեն նվազագույնը կամ առնվազն երկու ապացույցներ։ Վերոգրյալ վերլուծությունից հետևում է, որ գույքի վրա կալանք դնելու հիմքերի առումով օրենսդիրը քրեական վարույթ իրականացնող մարմնի համար սահմանել է պատճառաբանվածության, հիմնավորվածության առավել բարձր չափանիշ շեմ, քան խափանման միջոցների կամ դատավարական հարկադրանքի մյուս միջոցների համար։ Վճռաբեկ դատարանը Ալլա Սեկոյանի վերաբերյալ գործով 2012 թվականի նոյեմբերի 1-ի համապատասխան որոշմամբ արտահայտել է իրավական դիրքորոշում, որ գույքի վրա կալանք դնելու հիմքերի առկայության պատշաճ հիմնավորումը առանցքային նշանակություն ունի ինչպես գույքի վրա կալանք դնելու մասին օրինական որոշման կայացման, այնպես էլ հանրային շահի ու անհատի սեփականության իրավունքի պաշտպանության արդարացի հավասարակշռությունը ապահովելու տեսանկյունից։ Ուստի գույքի վրա կալանք դնելիս վարույթ իրականացնող մարմինը, բացի գույքի վրա կալանք դնելու նպատակների հիմնավորման, պետք է պատճառաբանված կերպով հիմնավորի նաև գույքի վրա կալանք դնելու հիմքերի առկայությունը, այսինքն գույքը թաքցնելու, փչացնելու կամ սպառելու հավանական վտանգը վարույթ իրականացնող մարմինը պետք է հիմնավորի գործով ձեռք բերված փաստական տվյալով կամ տվյալներով, հակառակ պարագայում կսահմանափակվի իր գույքը անարգել տնօրինելու, տիրապետելու և օգտագործելու անձի սահմանադրական իրավունքը։ Սամվել Մայրապետյանի վերաբերյալ գործով 2019 թվականի դեկտեմբերի 20-ի որոշմամբ Վճռաբեկ դատարանը փաստել է, որ գույքի վրա կալանք դնելու մասին քրեական վարույթ իրականացնող մարմնի որոշումը պետք է լինի օրինական, հիմնավորված և պատճառաբանված։ Այդ որոշման մեջ վարույթ իրականացնող մարմինը հիմնվելով գործում առկա նյութերի վրա պարտավոր է հիմնավորել դրա իրավական հիմքերի և նպատակներից որևէ մեկի կամ մի քանիսի առկայությունը չսահմանափակվելով միայն գույքի վրա կալանք դնելը կանոնակարգող օրենսդրական ձևակերպումների շարադրմամբ։ Այս նախադեպային որոշումից մեջբերումը նախկին միջնորդության մեջ առկա չէր։ Հիշյալ խնդիրներին է վերաբերում նաև Վճռաբեկ դատարանի ԵԿԴ կոտորակ 0200 կոտորակ 01 կոտորակ 13 որոշումը։ Այսպիսով, տվյալ քրեական գործով ապօրինաբար ամբաստանյալի դատավարական կարգավիճակ ստացած Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի գույքի վրա քննիչը կարող էր կալանք դնել միայն, այսինքն բացառապես այն դեպքում, երբ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված քննչական գործողությունների կատարման ճանապարհով հավաքված լիներ նույն օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասում թվարկած նվազագույնը կամ առնվազն երկու ապացույց, որոնցում առկա լինեին գործի փաստական տվյալներով հիմնված կոնկրետ և վերաբերելի հանգամանքներ և բավարար հիմք տան ենթադրելու, որ Սերժ Սարգսյանը կարող է թաքցնել, փչացնել
կամ սպառել բռնագրավման ենթակա գույքը։ Իսկ նման ապացույց օբյեկտիվ իրականության մեջ գոյություն ունենալ չի կարող, քանի որ Սերժ Սարգսյանը ոչ իրավաչափ վարքագիծ չի դրսևորել եւ չի դրսևորելու։ Քննիչի եւ դատախազի որոշումներում չեն վկայակոչվել վերջիններիս հետևությունները հիմնավորող քրեական դատավարության օրենսդրությամբ սահմանված որևէ ապացույցներ, կրկնվեմ միայն նշվել են պայմաններ, մեղադրյալի կարգավիճակ, վերագրվող արարքի ծանրության աստիճան եւ պատժատեսակ ու պատժաչափ։ Քննիչը եւ դատախազը գտել են, որ Սերժ Սարգսյանը կարող է անձամբ կամ միջնորդավորված եղանակով թաքցնել, օտարել կամ սպառել սեփականության իրավունքով իրեն պատկանող գույքը հաշվի առնելով a. Սերժ Սարգսյանի անձը, որ նա պետական տարբեր մարմիններում զբաղեցրել է բարձրաստիճան պաշտոններ, նրա կենսափորձը եւ ունեցած կապերը, այսինքն հաշվի են առել Սերժ Սարգսյանի անձի, նրա կենսագրության եւ անցած ուղու մասին հանրային հայտնի եւ անառարկելի տեղեկությունները, բայց դա գնահատել են որպես բացասական երևույթ։ Այստեղ տեղին է ասել մեկնաբանությունները ավելորդ են եւ հաշվի են առել վերագրվող արարքի բնույթն ու վտանգավորության աստիճանը։ Ակնհայտ է, որ քրեական հետապնդման մարմնի ներկայացուցիչները հիմք են ընդունել ոչ թե քրեական գործով հավաքված բավարար ապացույցները, այլ առաջնորդվել են սուբյեկտիվ բնույթ կրող ենթադրություններով։ Նրանց որոշումների պատճառաբանական մասերը պարունակում են վերացական, ընդհանրական ձևակերպումներ, բացակայում են գործի կոնկրետ ապացույցներից բխող որևէ փաստական տվյալի մասին նշումներ։ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 235-րդ հոդվածը մանրամասն կարգավորել է գույքի վրա կալանք դնելու դատավարական կարգը։ Համաձայն այդ հոդվածի առաջին մասի հետաքննության մարմինը քննիչը կամ դատախազը գույքի սեփականատիրոջը կամ տիրապետողին ստորագրությամբ հանձնում են գույքի վրա կալանք դնելու մասին որոշումը եւ պահանջում հանձնել այն։ Այդ պահանջը կամովին կատարելուց հրաժարվելու դեպքում գույքի վրա կալանքը դրվում է հարկադիր կարգով։ Նույն օրենսգրքի 237-րդ հոդվածի համաձայն, որը վերնագրված է գույքի վրա կալանք դնելու մասին հոդվածի համաձայն գույքի վրա կալանք դնելու մասին որոշումը կարող է բողոքարկվել դատախազին, սակայն բողոքը չի կասեցնում որոշման ի կատար ածումը։ Տվյալ դեպքում գույքի վրա կալանք դնելու մասին 2019 թվականի դեկտեմբերի 5-ի որոշումը քննիչը օրեր շարունակ չի ծանոթացրել պաշտպանության կողմին, թեև պարտավոր էր ծանոթացնել եւ ստորագրությամբ հանձնել այն։ Ավելին, մերժել է տրամադրել որոշման օրինակը, ստանալով այդ մասին 2 գրավոր միջնորդություններ։ Մամուլում Սերժ Սարգսյանի գույքի վրա կալանք դնելու մասին ավելի շուտ են իրազեկվել, քան պաշտպանության կողմը։ Քննիչը գույքի վրա կալանք դնելու մասին որոշման մեկ օրինակը մեզ տրամադրել է կայացնելուց 21 օր անց 2019 թվականի դեկտեմբերի 26-ին, երբ նման պահանջով եւս մեկ գրավոր միջնորդություն է ստացվել 2019 թվականի դեկտեմբերի 19-ին։ Որոշման եզրափակիչ մասում նշված չէ, որ այն պետք է ստորագրությամբ հանձնվի գույքի սեփականատիրոջը կամ տիրապետողին, նշված պարզաբանված չէ բողոքարկելու իրավունքը, կարգը եւ ժամկետները։ Զարմանալի է նման գործելավոճ ընտրած քննիչի 2019 թվականի դեկտեմբերի 21-ի միջնորդությունը մասնակի մերժելու մասին որոշման մեջ զետեղված պատճառաբանությունը, այն է. Միաժամանակ վարույթ իրականացնող մարմինը գտնում է, որ մեղադրյալի իրավունքների արդյունավետ պաշտպանության իրականացման համար նրան պատկանող գույքի վրա կալանք դնելու մասին որոշումը ենթակա է տրամադրման նրան եւ նրա պաշտպանին։ Ռետորական հարց է առաջ գալիս. ինչու է 21 օր շարունակ խոչընդոտել այդ իրավունքների արդյունավետ պաշտպանության իրականացմանը։ Անդրադառնանք գույքի վրա կալանք դնելու նպատակներին։ Քրեական դատավարության օրենսգրքի 235-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն գույքի վրա կալանք դնելուն ներկա
Չէ, ոչ թե նպատակներին, այլ ընթացակարգին։ Գույքի վրա կալանք դնելու ներկա գտնվող սեփականատերը կամ գույքի տիրապետողն իրավունք ունի որոշել, թե առաջին հերթին որ արժեքների կամ այլ առարկաների վրա է անհրաժեշտ կալանք դնել, ապահովելու համար որոշման մեջ նշված գումարները։ Քննարկվող դեպքով քրեական վարույթ իրականացնող մարմինը մինչև գույքի վրա կալանք դնելը առհասարակ չի պարզել Սերժ Սարգսյան ընդհանրապես գույք ունի թե ոչ, որտեղ է այն, կալանադրման ենթակա գույքի սեփականատիրոջը կամ տիրապետողին չի առաջարկվել կամ պահանջվել կամովին հանձնել գույք, գույքի վրա կալանք դնելու օրենքով սահմանված գործընթաց ընդհանրապես տեղի չի ունեցել, հետևաբար չի ներգրավել մասնագետ ապրանքագետ, չի որոշվել որևէ գույքի արժեք։ Քանի որ գույքի վրա կալանք դնելու օրենքով սահմանված գործընթաց տեղի չի ունեցել, ուստի կալանադրման ենթակա գույքի սեփականատերը կամ գույքի տիրապետողը ներկա չի գտնվել դրան, վերջինիս չի պարզաբանվել եւ չի ապահովել կալանադրման ենթակա գույքի առաջնահերթությունը որոշելու իրավունքը։ Համաձայն Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 235 հոդվածի 5-րդ մասում Արկա իմպերատիվ պահանջի հետաքննության մարմինը քննիչը կամ դատախազը գույքի վրա կալանք դնելու մասին կազմում է արձանագրություն։ Արձանագրության մեջ փաստաթղթում մասնավորապես թվարկվում է գույքը, որի վրա կալանք է դրվում ճշգրիտ նշելով անվանումը, քանակը, քաշը, մաշվածության աստիճանը, այլ անհատական հատկանիշներ, հնարավորության դեպքում արժեքը, նշվում է, թե ինչպիսի գույք է վերացված եւ ինչպիսին թողնված պահպանության, շարադրվում է կալանադրված գույքը այլ անձանց պատկանելու մասին ներկաների հայտարարությունները։ Նույն հոդվածի 6-րդ մասը սահմանել է համապատասխան արձանագրության պատճեն ստորագրությամբ հանձնվում է սեփականատիրոջը։ Տվյալ դեպքում գույքի վրա կալանք դնելու օրենքով սահմանված գործընթաց տեղի չի ունեցել, բնականաբար որևէ արձանագրություն չի կազմվել եւ գույքի սեփականատիրոջը չի հանձնվել։ Անհասկանալի է վարույթ քրեական հետապնդման մարմինների շտապ ուղղականությունը, ինչպես նաև հասկանալի չէ, թե քրեական դատավարության ներկա փուլում քննիչի որոշման հիման վրա, ինչպես ում կողմից է իրականացվելու գույքի վրա կալանք դնելու քրեական դատավարության օրենսգրքով սահմանված ընթացակարգը, ով եւ ինչպես է այդ մասին իրազեկելու գույքի սեփականատիրոջը կամ օրինական տիրապետողին, ինչպես է տնօրինելու արգելադրվելի գույքի ճակատագիրը։ Զարմանալի է քրեական հետապնդման մարմինների այն հիմնավորումը, որ Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի գույքը պետք է կալանադրվի, հաշվի առնելով նրա անձը, զբաղեցրած բարձրաստիճան պաշտոնները, ինչպես նաև դրանից բխող կենսափորձը եւ ունեցած կապերը։ Համաձայն Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի պաշտոնական կայքեջում արկա տվյալների, ես այստեղ միջնորդության մեջ մանրամասն ներկայացրել եմ հարգելի դատարան նշված է զբաղեցրած պաշտոնները, նաև կենսագրական որոշակի տվյալներ։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի անձի, նրա կենսագրության եւ անցած ուղու մասին անառարկելի վերը նշված տեղեկությունները նրա սույն, ինչպես նաեւ այլ քրեական գործերով դրսևորած պատշաճ վարքագիծը առավել քան հաստատում են, որ Սերժ Սարգսյանի գույքի վրա կալանք դնելու, հետևաբար նրա որոշակի իրավունքները եւ ազատությունները սահմանափակելու անհրաժեշտությունը իսպառ բացակայել է, չեն եղել նրա գույքի նկատմամբ կալանք դնելու օրենքով սահմանված հիմքերից եւ ոչ մեկը։ Վերոգրյալի հիման վրա ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 73-րդ հոդվածի առաջին մասի 9-րդ կետով միջնորդում եմ թիվ ԵԴ կոտորակ 0048 կոտորակ 01 կոտորակ 20 քրեական գործով կալանքից ազատել քննիչի 2020 թվականի դեկտեմբերի 5-ի մեղադրյալի գույքի վրա կալանք դնելու մասին անհիմն եւ չպատճառաբանված որոշմամբ Սերժ Ազատի Սարգսյանի գույքը։ Միջնորդության մեկ օրինակը գրավոր լրացված տարբերակով ներկայացնում եմ դատարան, մեկ օրինակը ներկայացնում եմ